շատ ժամանակ ամաչում եմ։ Ամաչում եմ, տեսեք, մեդալներ չկա, որևիցե բան չկա, ասենց։ 20 թվականից արդեն չեմ կրում միջոցառումներին եւ այլն։ Ինչպես Նժդեհը կասեր, վախկոտը եւ քաջը մարդ միասին չպետք է մեկնել։ Դա քաջերի տեղ է։ Բոլոր պայքարն էլ պետք է միշտ քաջեր լինեն։ Այ էս է, մեր տղաները բոլորը քաջ տղաներ են։ Ամեն մի կրակոցից հետո բոլորը ոտի վրա են։ Ալավերդու կամավորական ջոկատ էր, 79 թվականի սեպտեմբերին մենք մեկնել ենք, ուրեմն Սիմոնյան Սասուն հրամանատար, Հովհաննիսյան Համլետ, Ամիրխանյան Դավիթ, Պետրոսյան Անդրանիկ Աքորուց, Կիրակոսյան Արարատ, Քոչարյան Արտիկ, Ջողուրյան Սուրիկ, Գասպարյան Միշա եւ ես։ Առաջի երթում այնտեղ ընդունել ենք, ու մեզանից հետո պարտադիր, ասեք, փոխվել է, այդ թիվը կազմել են մինչև 160 հոգի։ Ղարաբաղում Ղազանչի գյուղի ինքնապաշտպանությունն էր եւ այնտեղ կամավորական ջոկատների կազմակերպում։ Մեր խնդիրը դա ա եղել։ Առաջաձոր, Փարուղ, Գիչան, Չոդերան, այդ գյուղերում զինվորականներ, ինքնապաշտպանության ջոկատներ կազմակերպիլ սարքել է։ Ես միշտ այցելում եմ այստեղ, բնակության առումով մոտ ան, համարյա ամեն օր ու բարևում եմ տղերացել ու իրանց ասում եմ՝ իմ դավաճան ընկերներն եք, մեզ քչացրել եք։ Այն հայրենասեր սերունդը իրոք բոլորը ոսկի էին եւ նվիրված։ Այ այդ արդյունքը էր, որ 90-ականներին մենք այդ հաղթանակների հասանք։